արժանապատիվ հազարավոր տղաների դրին հողը։ Այս որոշ հոգևորականների գործն էլ է այս եղել։ Տարիներ շարունակ քաղաքական իշխանության բաց թողումների վրա աչք են փակել, աչք են փակել մարտի 1-ին Երևանում մարդկանց գնդակահարելու վրա, աչք են փակել ապրիլի 12-ին մարդկանց փողոցներում ծեծելու վրա, աչք են փակել իշխանությունը ուզուրպացնելու վրա։ Դրանով իրենք ինչ են, իրենց դերը ո՞րն է եղել։ Իսկ ո՞րն է եղել։ Զոհվեց հանուն հայրենիքի, մուխը ձեզ, փողը մեզ։ Այսինքն միայն նյութական շահը։ Դե կներեք էլի, եթե նյութական շահը չի, ինչի, օրինակ, ներողություն, Նիկոլ Փաշինյանի կամ պայմանական Պետրոս Պետրոսյանի նկարը կախված չի Մայրաթոռում, այլ կախված է, օրինակ, Սամվել Կարապետյանի նկարը։ Դե բարերար է, մեծ նվիրատվություն է արել։ Է հետո թող սրբադասեն, այդպես լավ չի։ Սուրբ Սամվել թող կնքեն։ Ինչի Կտրիչ Ներսիսյանը որևէ այսպես միջին վիճակագրական հայի ուղղությամբ նայել է։ Իրենց հայտարարությունները նայեք։ Նայեք իրենց հայտարարությունները։ Մայրաթոռ Սուրբ Էջմիածնի բակը, ես իբրև վաղարշապատցի, իբրև էջմիածնեցի եմ ասում, երեկոյան ժամը 7-ից 8-ից հետո փակ է բոլորի համար։